Բայանդուրի դաշտերը վարելուցան էլ չի լինում, պատճառը վեր խոյացած էլեկտրասյուներն ու արդեն հողին հասնող էլեկտրալարերն են։ Կա այսօրվա դերությամբ տդանք, կդրվելու համայնքը ամբողջությամբ իրան ունեցվածքից ապրուստի միջոցից զրկվելու։ Բայանդուր համայնքի ղեկավարի տեղակալը հիշում է 90-ականներին երազգավորցիների հետ սեփական նախաձեռնությամբ են գյուղում էլեկտրաէներգիա անցկացրել։ Անվտանգության նորմերը չեն պահպանվել, քանի որ այդ տարիներին դակ չերին էր հետաքրքրում, խնդիր էր դրված գյուղն ապահովել լույսով։ Այն ժամանակ ձմեռը ձեռքով փորած եղի, չի եղել հնարավորություններն ու ասենք ավելի խորը փորվեր, այդ փոսերը, որպեսզի հենասյուները նորմալ կանգնեն։ Դա անցել է երկար տարիներ, արդեն ինքս Ստիկյան այս անձրևների ծնաններից բաց ինքս Ստիկյան թեքվել են, թե ինչ բնական է տեխնիկայով քաշած, ձեռքով քաշած, տարբեր բաներ են։ Հիմա վտանգը տարեց տարի մեծանում է, բացի այն, որ գյուղ տեխնիկան դժվարությամբ է դաշտերում աշխատում, ամռանն էլ հրդեհների առաջացման հավանականությունն է մեծանում։ Հասկը հասած ժամանակ, եթե հենասյուներից որևիցե մեկը ընկավ, ամբողջ էս Բայանդուր համայնքի ունեցած էս բերքը, որը ապրուստի միջոց է բոլոր համայնքի համար, կվերանա, ով պետք է դրա համար պատասխան տա։ Այն դաշտերը չէ, թեգուս գյուղի մեջը, սաղ կրուգոն վտանգի, ոչ բացարձակ, ոչ մի բան, էս էլեկտրական հոսանքի գծով, ոչ մի աշխատանք չի տարվում, ոչ մի աշխատանք։ Դաշտ կոմբայններն աշխատելու ժամանակ շատ հնարավորություն կա, որ կմնին, պաշարը կմնի, վարին, մաշտիկ մեռնին, ինչպես է հնարավոր։ Դե որպես բնակիչ, ինչ որ ես եմ տեսնում, այդ ձևի դուք եք տեսնում, որ թեքվել են։ Դե վտանգներ վշտվել, սելու ինչ կա, վտանգը շտոր է, ինձ մարդը վրա, կոնդնոր է, ինձ մարդը վրա չի մեռնի, մահանալու չի։ Էներգիայի տատանումներն էլ գյուղում նորություն չեն, ինչը հաճախ կենցաղային տեխնիկաների շարքից դուրս գալու պատճառ է դառնում։ Մեթեթեմ կամի։ Շո լուշկա։ Մեթեթեմ անձրև եմ, 10 հատիկ կատմ է, զամբեկանն է տալում սյուները, չարշեքը։ Ագնում դաշտերը ման են գալում, չկա լուշկա։ Կենցաղային սարքավորումների խապանվելը շուտ, շարքից դուրս գալը։ Ինչ է դեք կապված, անընդհատ այդ թրթռոցներից, չէ՞։ Տարիներ առաջ էլեկտրասյուները ճանապարհին տեղադրելու ծրագիրներ կացվեց, բայց տեղաշարժ այդպես էլ չեղավ, պատճառը ֆինանսական միջոցների բացակայությունն էր։ Առաջարկություն եղավ, որ հոսանքի այդ սյուները, հենասյուները տեղափոխեն փողոցի կողքով զուգահեռ, այս մի քանի գյուղին ապահովեն, շատ խելացի առաջարկ էր, որը առաջարկել մնաց, չկատարեցին, դաշտերից դուրս գա, հաղորդալարերը, հենասյուները նախ անվտանգ կլինի գյուղատնտեսական աշխատանքների համար, երկրորդն էլ ավայրեքի ժամանակ շատ արագ ճանապարհի կողքին տեխնիկան կմոդենա, կկարգավոր այդ հարցը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնետիրական ընկերությունից տեղեկացրին, որ խնդիրը նրանց ուշադրության կենտրոնում է, կազմվել է նախագիծ, որը կիրականացվի ներդրումային ծրագրերի միջոցով։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր։